Մի միտք անընդհատ ինձ հետ է, այսօր այն օրն է, իսկ օրը շարունակ այն չէ, թեպետ երբեմն թվում է համարյա այն է, այսօր ես գրելու եմ ինչպես հարկն է, այսօր ինձ պետք չէ մտածել ինչպես գրել, այսօր այն կգա, և ես ինքս ինձ ոչնչում չեմ կշտամբի այդ մեծ օրը, անսխալականի օրը, իմ օրը, և մեկ էլ միշտ կամեցել եմ իմանալ ով է հնարում ծիծաղելին, կարծեմ դա ոչ մեկին հայտնի չէ, վերցրեք յուրաքանչյուր կատակ, չէ որ մեկն ասել է այն առաջին անգամ, բայց փորձեք գտնել հեղինակին, և մի բան էլ, մի անգամ այն այլ պլանում, մշտապես գրավում է ինձ, դա խոհերն են որոշ գրողների, իմ հինավուրց ընկերների և հինավուրց թշնամիների մասին, այդպիսի մի գրողի ես գիտեմ 33 տարի, նա հիանալի ընթերցող է, ես կասեի առավել ընթերցող, քան գրող, 30 տարվա ընթացքում նա ոչինչ չի գրել, սակայն իրեն այնպես է պահում, ասես շարունակում է գրել, նա համարում է, որ այս բոլոր տարիներին հանճարեղ երկեր է արարել, լավ է, որ այդ գրողը մի գիրք կարդա, ապա նետվում է իր մեքենան և սալանում 10 մաղոնանդին մի այլ գրողի մոտ, լոկային բանի համար, որպեսզի հաղորդի, Ես պարզապես ֆոլկներ կարդալ չեմ կարողանում, այդ մարդը գրել չգիտի, նա նույնիսկ չի վերանայում իր գրածը, թխում է ու թխում, առանց կետադրական նշանների ուշադրություն դարձնելու, բայց այդուհանդերձ ես կարդացի նրա վերջին գիրքը, այն անկարելի է կարդալ, պարզապես անհնար է։ Իսկ ինչու կարդացիր։ Սրբավայր, կարծես լսում ես Փարիզի աստվածամոր տաճարի, ցապատավորի ոչունը, այդպիսին է գրքի վերնագիրը, բայց իմ կարծիքով այնտեղ ոչ մի սրբավայր էլ չկա, Եվ մեկ էլ մի քանի տարի առաջ, իմանալով, որ մի գրող հրացանի փողը խոթել բերանն ու ինքնասպան է եղել, նա չալել ես 400 մաղոն կտրել, որպեսզի հարցնի։ Ինչպես կարող էր դա պատահել։ Չգիտեմ։ Եվ ինչու արեց։ Չգիտեմ։ Իսկ օրերս մտաբերեցի ևս մի գրողի, սա ոչ գրել գիտեր, ոչ կարդալ, իսկ ինչ գիտեր անել, անում էր անընդմեջ ողջ 8 տարի, հետո սրտում ինչ-որ զսպանակ կտրվեց և նրա կինն այրի դարձավ, իսկ երկու զավակները որբ, իսկ նա ահա թե ինչ էր անում, կինո սցենարներ էր հեղինակում, ընդ որում լրջորեն, ինչը երևի թե նրա հաջողության պատճառն էր, քանզի մարդիկ, ովքեր ֆիլմեր են անում, իրենց գործին լրջորեն են վերաբերվում, այսինքն բոլորը գրող տանի, իրենց արածին լուրջ են վերաբերվում, բացի երևի ինձնից։ Վերցնենք օրինակ թատրոնը, ներկայացում է, դերասանները խաղում են, նրանց բազմիցս կանչում են, հանդիսատեսն իր ափերն է դաղում, ես ոչ մի կերպ չեմ կարողանում դրան լուրջ վերաբերվել, ես խղճում եմ դրամատուրգին, ով հաղթանակ է տոնում, խղճում եմ իր դերասաններին, ովքեր արփենում են ծափարություններից այնքան, որ աչքերից արցունք է կապտում, չէ որ այս ամենը պարզապես ծիծաղելի է, չնայած ես ոչ մեկին չեմ հանդիպել, ով կմբռներ կատարվածի ողջ
զավեշտականությունը։ Որտեղ ամեն ինչ լուրջ են ընդունում։ Մտեք Վարսը Հարդարի մոտ մազերը սարքելու երկրորդ անգամ եւ նա կկարծի, թե դուք գերապատվությունը տալիս եք հատկապես իրեն, նրա հիասքանչ վարպետությանը։ Կասկածի հպարտանալ, թե ինքը իսկական վարսավիր է, չէ թե այն գինեմոլները, ովքեր մազերի ամրապնդման համար հեղուկ են կլլում եւ 10 տարուց ավել չեն մնում իրենց գործին։ Կարելի է գորիլային սովորեցնել կտրել կրկնակի արագ ու լավ, վարսավիրը կասի, նրան հիպնոսացրել են։ Ահա կզարթնի եւ կտեսնեք, որ բանի պետք չէ։ Այն առավոտ անկողնուց ելնելով ես հանկարծ գոչեցի. այսօր այն օրն է։ Եվ սկսեցի սափրվել, չնայած ինձ համար միևնույն էր, թե ինչ տեսք ունեմ։ Ասենք նման եմ ցոփ ծերուկի, ով առավոտից ցցվում է գարեջրասրահի առաջ, հետո ինչ, թեկած ամենի վրա։ Եթե ես գիտեմ ճշմարտությունը, ես երիտասարդ եմ, գեղեցիկ, ես գրող եմ, եւ սա իմ օրն է։ Ռադիոյով Չաբուչեկերն էր երգում, եւ ես սկսեցի ձայնարկել նրան։ Հոկատոկա մայ սոդա կրեկեր։ Կանգնած եմ ցնցուղի տակ, եւ ով ասաց, թե 55-ը շատ է։ Միայն թե ոչ ես, ահա կխմեմ սև սուրճս, անֆիլտր Չեսթերֆիլդս ծխեմ, եւ այդ ժամ կտեսնենք։ Գրել։ Ինձ միշտ թվացել է, եթե իջանի վրաս մեծ պայծառացումը, ես կարող եմ աստվածաշունչ գրել, եւ ամեն անգամ մեծ պայծառացումը վերածվում է տասնյակ մանր-մունր բաների, որոնք կարծես այդքան էլ վատը չեն, բայց այնուհանդերձ ոչ սուրբ գիրք։ Այսօր դա չեմ անի, բայց մի ավետարան կգրեմ։ Խմիր սուրճ 1, խմիր սուրճ 2, խմիր սուրճ 3։ Աշխարհը, առավոտ, կյանքը, ես, ախ ինչ լավ է։ Առաջին գավաթն ըմպված է, Չեսթերֆիլդի նոր տուփը բացված է, ծխախոտը հանված է, լուցկին վառած, հուրը ծխախոտի ծայրին, խորը ներքաշում, ավելի խորը, այո, այսօր այն օրն է։ Գաղափարներ ինչքան ուզես, կերպարներ, դեռ երբեք ոչ մի գրող չի ունեցել այսպիսի հրաշալի կերպարներ, և ինչ որտեղ հեռու խորքում ծխախոտի ծուխը խտուտ է տալիս քնած շնելի ռնգելը, նրանք ուրախությունից թրջկոտում են, վազում են հետքերով հաչոցներից շնչահեղձ, քանզի ահա այն խորամանկ կարմրամորթ ահվեսի հոտը, և այսօր մենք նրան կբռնենք, շները, աղվեսները, ներշնչանքը, արվեստը ամենը մերը կլինի։ Հիմա մեզ ոչինչ չի կանգնեցնի, եւ ամենայն ինչ մի անգամ այն նորը կլինի, եւ դեռ փողեր կստանաս։ Աշխարհում չի գտնվի մի խմբագիր, ով համարձակվի այս մերժել ասելով, ինչպես նա մշտապես ասում է, ինքն իրեն լուրջ ընդունելով։ Սկիզբը լավ է, միջնամասը ոչ այնքան, իսկ վերջում պարզ դարձավ, որ կարող ենք սրա պատճառով տապալվել։ Նա ամենևին այլ բան կասի, օքեյ, միայն թե խելքի մոտ գին առաջարկեք։ Շաբաթը 2 անգամ մեզ $3 միլիոն հայց են ներկայացնում, որը մեզ ձեռնտու չէ։ Իդեպ սա բառից բուն իմաստով պատմվածք չէ, եւ ճիշտն ասած, մենք շատ ենք ուզում տպագրել ձեր գործը, չնայած մենք չգիտենք ինչով է նա այդպես մեզ դուր եկել։ Այդու խնդրում ենք ողջամիտ գին ասեք։ Ողջ առավոտ,
Ամբողջ 44 րոպե ես զգում էի, որ սա իմ օրն է։ Եվ դա ոչ միայն օր էր, որին ես ողջ կյանքս սպասել էի։ Այդպիսի օրվա ամեն ոք սպասում է։ Ես ինձ ընտրյալ էի զգում։ Մարդ, ում վերջապես այցելեց այդ օրը։ Ես այնպիսի մի ընտրյալ էի, որ հազիվ էի ինքս ինձ տանում, իմ կասկածներով, անհավատությամբ, մռայլությամբ, ընկճվածությամբ, անտարբերությամբ, հոգնածությամբ, այդ իր հավերժական թեթև տարով։ Ես կամենում էի վեհանձն լինել, նույնիսկ ինքս իմ, այս ծույլ ճարպակալած էակի նկատմամբ, մեծահոգի լինել նրա հանդեպ, որքան որ հնարավոր է, չնեղանալ նրա վիրավորանքներից, հաշվի առնելով նրա ընտրյալությունը առաջ եւ այժմ, ես կամենում էի ցույց տալ, որ դու ինձ չեմ կամարում նրան այդ բանի համար, եւ նույնիսկ պատրաստ եմ առաջարկել։ Գիտես, արի միասին, առատաձեռնություն անսկիզբ եւ անվերջ, բարյացկամություն ծովաչափ եւ քրիստոնեական գծասրտություն թևատարած։ Դե ինչ, ծերուկ, ամեն ինչ վերադարձավ, ասես չվացուցակով, ամեն ինչ ինչպես առաջ, այ քեզ օր կլինի այսօր, ինչպիսի կատակներ, ինչպիսի հատվածներ, ինչպիսի կերպարներ, ինչպիսի հումոր, ինչպիսի վարպետություն, ինչպիսի ծիծաղ, ինչպիսի տեքստ, ինչ հեշտ է ընթերցվում, եւ ինչպես այն կընդունեն, եւ ինչ պահանջկոտ եւ հարցախույս ընթերցողների կվերածի այն այս անտարբեր ու թմրած անպետք գրքույկների սպառողներին։ Թողեք ինձ միայն հասնեմ իմ հինավուրց սեղանի եւ վաղեմի գրամեքենայիս, ինչ ասես որ չեմ արարի 55-ին հասած, այն դեպքում որ 1939-ից լավ կաղում եմ, ինչի մասին վերջերս դադարեցի մտածել, բրոնխիտ ունեմ, որը չեմ բուժում, աջ ականջս խլանում է, թեպետ հոգա իմ սոդայով թխվածքը լսում եմ, աչքս վատ է տեսնում, բայց ձախի հետ մեկտեղ դեռ կաշխատի, դուք միայն թույլ տվեք վրա հասնել ջերմակ թղթին եւ կտեսնեք, թե ինչպես 6 կամ 7 էջ կլցվեն ամենազարմանահրաշ բառերով, ում է պետք սյուժեն, կառուցած ձևը, կոմպոզիցիան, ոճը, ում է պետք դրանք, բարեկամս, երբ կյանքը իմաստալից է դառնում, հաջորդ օրը պետք է լինի հենց այն օրը, իսկ այն հենց հաջորդ օրն էր, օրը, որին միշտ ինչ-որ բան խանգարում էր գալ, 50 տարի նրան խանգարում էին գալ, անձրևը, գրիպը, դպրոցը, աշխատանքը, պատերազմը, կինոն, իրադարձությունները, մեծ իրադարձությունները, փոքր իրադարձությունները, բայց այսօր այն վերջապես եկավ, ահա այն, այստեղ է, հենց ժամանակին, ինչպես սահմանված է եւ նրան այլևս չի խանգարի գալ, այժմ, այս պահին, ակնթարթորեն, ինչպես սուրճն է անետանում իմ 4-րդ գավաթում, այն եկել եւ պետք է հավերժորեն շարունակվի, եւ այդ ամենն ինձ համար, անմեղ մանկան, ոչ մասնագետ մասնագետի, միակ համակարգի, անհամակարգ հիմնադրի, ամենայն ժանրերի պսակազերծողի, պատմվածքի, վեպի, խոհագրության, դատական ակնարկի, կատակի, երջանիկ $100 թոշակով ծերության մասին անվճար բրոշյուրի, գնացուցակի, կատալոգի, հասցեների գրքի, հեռախոսահամարների տեղեկատուի, սուրճ խմել չի կարելի, քանզի դրանից խոց է լինում, ծխել չի կարելի, քանզի դրանից կարող է քաղցկեղ առաջանալ, մարդկանց սիրել չի կարելի, քանզի մարդիկ կամահարանքի են արժանի, ուրախանալ, որ ապրում ես այս աշխարհում, չի կարելի, քանզի կյանքը անիմաստ է նաև արագահոս, հավատալ ոչ մի բանի չի կարելի, քանզի ամեն ինչ արդեն հերկված է, նոր բացվող օրվանից ուրախություն ակնկալել չի կարելի, քանզի ոչ ոք դեռ չի տեսել այն, մոռանալ
կաղալու, բրոնխիտի, խլացող ականջի և կուրացող աչքի մասին չի կարելի, քանզի նրանք այստեղ են, քեզ հետ, և քմծիծաղելով սպասում են, թե ինչպես քեզ փլատակի վերածեն։ Ուրախ և ծիծաղելի բաների մասին խորհել, դրանցից ծնված կանանց և երեխաներին հիշել չի կարելի, քանզի ուր է այդ ամենը հիմա, ուր են նրանք բոլորը, ոչինչ չի կարելի, քանզի ամեն ինչ մշտապես վատ է, սակայն ոչ գրողի համար, նա երբեք չի հավատա, նրան չես ամոհի, նա իրեն կպնդի, այսօր այդ օրն է, ոչինչ և ոչ մեկին լուրջ չընդունելով, բացի այդ օրից, մաքուր, ինչպես չգրված թղթի էջը։ Այսպիսով, 12 ժամ առաջ, նա նստեց սեղանի մոտ, ես նստեցի սեղանի մոտ, ինչ-որ մեկը նստեց սեղանի մոտ, առավոտյան 6-ն է, Սան Ֆրանցիսկոն դեռևս խավարի գրկում է, ռադիոյով հնչում է հոկա-թոկա իմ սոդայով թխվածքը, և ով է արդյոք հնարում այդ երգերը, և որտեղ են այդ տղաները սովորել այդպես երգել։ Այսօր այն օրն է։ Ես նստեցի սեղանի շուրջ հենց նրա համար, որ ամեն ինչ ունայն է, անհույս և անօգուտ։ Ես գիտեի այդ, ինչպես այն ֆինը, գլխահակ, կենտրոնացած, անշարժացած, ցատկահարթակին։ Նրան հեռատեսիլով ցուցադրեցին 9-րդ ձմեռային օլիմպիադայում Ինսբրուքում։ Կենտրոնացած, գլխահակ, այնպես որ մեկնաբանը նույնիսկ դահուկների էքս-չեմպիոնուհուն դիմեց նա ինչ է աղոթում է, ինչպես ֆինը ես գիտեի, որ անհնար է անհետ հիմարություն և նույնիսկ ծիծաղելի, չցատկել բոլորից լավ, պետք է հետամուտ լինել, հասնել այն խելահեղ ծաղրող շիկամորթ աղվեսին և այդ ժամ ֆինը գլուխը բարձրացրեց, ուղղեց կրծքավանդակը, առաջ նետվեց և սլացավ։ Ես հիշում եմ, ինչպես նա հարթակից փոկվեց, երկտակվեց, համարյա դահուկներին զուգահեռ և սուրաց այնտեղ, վար, աշխարհի լավագույն թռիչքին ընդառաջ։ Եվ ես գիտեի, ինչպես և նա, որ եթե դա ընդհանրապես հնարավոր է, հիմա հենց փորձելու ժամանակ, և եթե ես վիզս կոտրեմ, նույնպես լավ է, քանզի նույնիսկ դա հնարավոր չէ անել, մինչև որ չփորձես, մինչև որ չհայտնվես այնտեղ, այդ գրողի տարած կապույտ խիզախման գրկում։ Այսօր հենց ես վեր թռա անկողնուց, սկսեցի հետ հաշվարկը, համարյա հենց միլիոնից, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, ելընթաց, և ինչ, ոչինչ, նորեն փորձեմ, 3, 2, 1, ելընթաց, նորեն ոչինչ, միթե այսօր այն օրը չէ, ինչ պատահեց այդ օրվա հետ, նորից փորձենք, 3, 2, 1, ելընթաց, նորից փորձենք, 3, 2, 1, ելընթաց, նորից ոչինչ, գուցե ավելի լավ է սկզբից սկսել, միլիոնից, ինչքան որ դոլար ըստ փառասեր ամերիկացի մանչուկների պետք է վաստակել պրեզիդենտ դառնալուց 1 կամ 2 տարի առաջ, որպեսզի հաշվեմ միլիոնից, պահանջվեց համարյա թե մի ժամ, նույնիսկ այն դեպքում, որ ես շատ հաճախ թրջմանցնում էի և նորեն ոչինչ, ոնց որ թե ժամն էր արդեն պարզելու, թե այնուհանդերձ ում մեղքն է, դրա վրա ընդամենը 66 տասնորդական վայրկյան ծախսվեց, մեղքն իմն էր, ես սխալ էի գործել ընտրելով հիմար մասնագիտություն, որին չի կարելի լուրջ վերաբերվել, հարկ էր օգտակար մասնագիտություն ընտրել, գրող լինելը անխոհեմ է, առողջության համար վնաս է, ինչպես ծխելը, կարճացնում է կյանքը, իսկ ինչ պատահեց իմ օրվա հետ, ինչ պատահեց սրամտությանս հետ, իսկ այն գրողների հետ, որոնց մասին ես երբեք չեմ մոռանում, ամեն ինչ անցավ, ինչպես Հեռլին Հասքինի երգում, անցավ դե անցավ, շարունակենք ապրել,
Կգա երբևէ մի այլ օր։ Ես ելա սեղանի մոտից, այնպես է թողնելով նրա վրա, գրամեքենաս և ջերմակ թղթի դրդսակը և ուղևորվեցի ծով։ Ես մոտեցա ափին, այնտեղ ոչ մի շունչ հոգի, նույնիսկ կարթով ճապոնոցի։ Ես քայլում էի նայում լսում, քարեր և ճյուղեր էի ժողովում, և ոչինչ։ Փափուկավազի վրայով քայլումը դժվար է, և ես սկսեցի կաղալ, ականջումս աղմուկ սկսվեց, և անդ աչքս մշուշվեց։ Շուրջս ջահերն էին պտտվում և վեր ու վար գալով ասես սպասում էին, որ ես իրենց ինչ-որ բան կնետեմ, կամ թե ասես ես իրոք ճակատագրի ընտրյալն էի և նրանք որպես ծես գլխի շուրջը պսակ էին հյուսում։ Ողջ օր ես սոված դեպիում էի, դրան ես ծխախոտի դառնահամը, մազակարվել էի բիթոսներից յուրաքանչյուրից, ոչ պակաս, անվերջ, խորասուզված մեռյալների մասին հուշերի մեջ, որոնք կենդանի էին թվում, վերադառնալով առավել հեռու և հեռու, 1934, 1932, 1928, մինչև ռումբը, մինչև պատերազմը, երբ գիտեին զավարճանալ, երբ մահ չկար, երբ մեռածները դեռ չէին մեռալ, երբ գնում էիր մեկի թաղմանը մտածելով, իսկ դա երևի հետաքրքիր է։ Այնուհետև, երբ արևը սկսեց սուզվել ծովը, ես հրադարձա իմ ծխախոտներին ու սուրճին, իմ սեղանին, գրամեքենայի և մաքուր թղթի տրցակին։ Գրողոտանիսը հրաշալի օր էր, չնայած այն օրը չէր և այն այդպես էլ չկայացավ։ Ես ինձ լավ էի զգում և ոչ մի արդարացում չունեի, մեղավորելով ես եմ և ոչ այլ ոք։ Եվ ահա այն կողքովս անցավ, հենց այն օրը նորեն կողքանց թռավ։ Դա ինչ արած, ես երգեր չգիտեմ, բայց շատ կուզեի։ Երգերը չեն հաջողվում, և ես նույնիսկ դադարել եմ դրանք ձայնագրել, որ ինչ։ Ես չեմ կարողանում կարդալ, քանզի ես գրող եմ։ Գրական աշխատանքն իմ մասնագիտությունն է, սակայն գրել էլ ես չգիտեմ։ Ես ուզում եմ ասել, որ ես գիտեմ գրել, և չգիտեմ։ Հասկանում եք։ Գրել կարող է ամեն ոք և ամենքը գրում են, բայց այսքան տարիներ աշխարհից երեսին ապրելուց հետո ես չգիտեմ ինչպես գրել, այսինքն գիտեմ և չգիտեմ։ Ահա և ես մտածեցի, գուցե արժե այդ մասին պատմել։ Ամեն ինչ հրաշալի է, և ոչ այն պատճառով, որ վաղն ավելի լավ կլինի, քան այսօր, ամենևին ոչ այդ պատճառով, ըստ էության դա սխալ է, վաղը պարզապես չի լինում, վաղը հենց այն օրն է, բայց 55 տարի այդպիսի օրերից հետո ես հավատացնում եմ, որ ամեն ինչ հրաշալի է, միայն այն պատճառով, որ երեկը միշտ մեզ հետ է, դեռևս չբացահայտված, մինչև վերջ չհասկացված, սակայն այն հիասքանչ էր։ Արի խոսենք, հիշում ես, ինչպես անցած ամառ, հոգատոքա իմ սոդայով թխվածքը։ Does your mama chaw tobacco? If your mama chaw tobacco, say, hookah took my soda cracker. Mama loves you all, and you know I'm her son-in-law. If you love me like you say you do, chaw tobacco too. Hey! Hookah took my soda cracker. Does your mama chaw tobacco? If your mama chaw tobacco, say, hookah took my soda.